Բացահայտվել եւ կանխվել է Իրանից մաքսանենք ճանապարհով Հայաստանի տարածք առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ տեղափոխելու դեպք։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչությունում ստացված օպերատիվ տվյալների իրացման եւ Սյունիքի մարզային վարչության աշխատակիցների ու Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ վարչության Մեղրի ջոկատի ծառայողների աջակցությամբ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվել եւ կանխվել է Իրանի Իսլամական Հանրապետությունից մաքսանենք ճանապարհով Հայաստանի Հանրապետության տարածք առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ, ինչպես նաեւ զենք զինամթերք տեղափոխել Դեպք ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ՌՊ-ն ինքնությունը դեռևս չպարզաբանված Իրանի Իսլամական Հանրապետության մի քաղաքացու հետ միասին խմբի կազմում նախնական համաձայնությամբ միմյանց գործողությունները փոխլրացնելով սույն թվականի մայիսի 18-ին Իրանի Իսլամական Հանրապետությունից մաքսանենք ճանապարհով Հայաստանի Հանրապետությունն պատրաստվում ներկրել իրացնելու նպատակով ապօրինի ձեռքբերված առանձնապես խոշոր չափերի տարատեսակ թմրամիջոցների խմբականակ, ինչպես նաև զենք զինամթերք Համատեղ պլանավորված ու ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ սույն թվականի մայիսի 18-ին ՌՊ-ն հայ-իրանական պետական սահմանի Մեղրի քաղաքի հարակից տեղանքում ինքնությունը դեռևս չպարզաբանված Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացու կողմից նշված վայրում վերցրել է նրա կողմից մաքսանենք ճանապարհով Հայաստանի Հանրապետություն առաքված թմրամիջոցների վերոնշյալ խմբականակը, զենքը եւ զինամթերքը, սակայն դրսեւորելով զգուշավորություն, չբացահայտվելու նկատառումներից ելնելով թաքցրել է այն հայ-իրանական պետական սահմանի սահմանային շերտի մոտակայքում Եվ հեռացել Այնուհետև մայիսի 19-ին ՌՊ-ն վերոնշյալ հանցավոր արարքներին ներգրավելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, Սյունիքի մարզի Քաջարան համայնքի բնակիչներ ՄՊ-ին եւ ԱՔ-ին վերջիններիս ուղղորդել է ԱՔ-ի կողմից շահագործվող Toyota մակնիշի ավտոմեքենայով Քաջարանից մեկնել հայ-իրանական պետական սահմանի սահմանային շերտ եւ իր նկարագրած թաքստոցից վերցնել թմրամիջոցների խմբականակը, զենքը, զինամթերքը ու այն տեղափոխել Քաջարան։ Հանցավոր խմբի գործունեությունը կասեցվել է, քանի որ Մեղրի քաղաքի մոտակայքում ավտոմեքենան կանգնեցվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների եւ Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ վարչության Մեղրի ջոկատի ծառայողների կողմից։ Հանցանք կատարած լինելու անմիջականորեն ցակած հիմնավոր կասկածի արկայության պայմաններում ՌՊ-ն, ԱՔ-ն եւ ՄՊ-ն ձերբակալվել են։ Ավտոմեքենան տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Սյունիքի մարզային վարչության հատուկ պահպանվող տարածք, որտեղ քննչական գործողությունների արդյունքում հայտնաբերվել են 10 կիլոգրամը գերազանցող ընդհանուր քաշով հերոին, մեթամֆետամին եւ մարիխուանա տեսակի թմրամիջոցների զանգվածներով լցված 20 տարբեր փաթեթներ, ինչպես նաեւ արտասահմանյան արտադրության 2 հատ մարտական ատրճանակներ իրենց 20 հատ փամփուշտներով Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Սյունիքի մարզային քննչական վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 393-րդ հոդվածի 3-րդ մասով եւ 399-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նախաքննությունը շարունակվում է։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը բավարարել է քննչական կոմիտեի միջնորդությունը եւ մեկ ամսով կալանավորել զոհված զինծառայողի մորը Գայանե Հակոբյանին։ Նա մեղադրվում է վարչապետի որդու Աշոտ Փաշինյանի առևանգման գործով։ Գայանե Հակոբյանի աջակիցները նստացույց են հայտարարել Հանրապետության հրապարակում եւ արդեն երկրորդ գիշերն անցկացնում են կառավարության շենքի դիմաց։ Ըստ քննչական կոմիտեի Աշոտ Փաշինյանը ցուցմունք է տվել, որ որդեգորուս մայր ներկայացած կինն իրեն հրավիրել է ավտոմեքենայում զրուցելու, սակայն անսպասելի սկսել է այն անկանոն վարել ու նաեւ մահվան սպառնալ Դրանից հետո Փաշինյանն ըստ իրավապահների մեքենայի ընթացքի ժամանակ դուրս է նետվել ու վրաերթի ենթարկվել ծնողների մեկ այլ խմբի մեքենայի կողմից։ Միացյալ Նահանգների ժամանած տղամարդը աշտարակում առանձնակի դաշնությամբ դանակի բազմակի հարվածներով ու պարանոցը կտրելով սպանել է մորաքրոջը։ 56-ամյա կնոջ սպանությունը տեղի է ունեցել մայիսի 19-ին։ Կասկածյալ նորեր առաջ է Միացյալ Նահանգներից վերադարձել Հայաստան, ժամանակավոր բնակվել մետրոպոլ հյուրանոցային համալիրում, ապա գնացել աշտարակ իր մորաքրոջը այցի, որտեղ էլ առանձնակի դաշնությամբ սպանությունը կատարելուց հետո կերպարանափոխվել է, սափրվել, աշտարակի խանութներից մեկից նոր հագուստներ է գնել եւ վերադարձել Երևան։ Սակայն ոստիկան Հենց հյուրանոցում վնասազերծել են 41-ամյա Արմոնդին և ձերբակալել նրան։ Ձերբակալվել է Սպիտակ համայնքի ղեկավարի որդին Գոռնիկ Օղոսյանը։ Ոստիկանությունում նա խոստովանել է, որ ինքն է ծեծել Սպիտակի բնակավայրերից մեկի Սարամեչի վարչական ղեկավարի ամուսնուն Էդգար Հովանիսյանին, ինչի հետևանքով վերջինը վնասվածքներով Սպիտակի հիվանդանոց է տեղափոխվել։ Տուժած Էդգար Հովանիսյանն ու նրա կինը գյուղի վարչական ղեկավար Թամարա Մինասյանը հրաժարվում են անուններ տալ ու մանրամասներ հայտնել, թե ովքեր են ծեծել ու ինչ է նախորդել միջադեպին։ Ոստիկանության Գավառի բաժնում տեղեկություններ են ստացվել, որ Գավառի մանկատան 18-ամյա սանը սեռական հարաբերություն է ունեցել նույն մանկատան անչափահասախ չկա հետ։ Գավառ քաղաքի Թումանյան փողոցում մայիսի 19-ին հայտնաբերել են ոմն Նարեկի, տեղափոխել քնչական վարչություն։ Նա խոստովանել է, որ 2022 թվականի հոկտեմբերից մինչև 2023-ի մարտ 3 անգամ սեռական հարաբերություն է ունեցել 15-ամյա աղջկա հետ։ 3 կեսգիշերն անց Երևանի բնակիչ 57-ամյա Մհեր Բագրատյանի Porsche, Միասնիկյան Պողոտայի և Ռուբինյանց փողոցի հատման վայրում բախվել է բաժանարար բետոնե պատնեշին։ Վարորդը տեղում մահացել է։ Քննիչի հանձնարարականով կատարվել է զննություն և մահացածի մոտ հայտնաբերվել է խոշոր չափի գումար։ Նախնական տեղեկություններով մահացածը ավտոմեքենան վարելիս հանկարծամահ է եղել։ Մահացածը նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի եղբայրն է։ 3:18:45-ի սահմանում Տիգրանաշենի ոլորաններում բախվել են Toyota-ն և VAZ 21099։ Վերջինը դուրս է եկել երթևեկելի գոտուց և մոտ 500 մետր գլորվելով հայտնվել ձորում։ Վթարի հետևանքով 2 հոգի տեղում մահացել են։ Երևանի Ադոնցի 5 հասցեում կառուցվող շենքում աշխատակիցն ընկել է մի քանի մետր բարձրությունից, տուժածին օգնության են հասել շինարարությունում աշխատող քաղաքացիները։ Բժիշկները տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել, այնուհետև տուժածին տեղափոխել Հերացու անվան թիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Տուժածը Երևանի 55-ամյա բնակիչ է։ Արտաշատի թիվ 4 մանկապարտեզից սննդային թունավորման նշաններով Արտաշատի բուժկենտրոն տեղափոխված 16 սաները դուրս են գրվել։ Արտաշատի համայնքապետարանից հայտնել են, թե նրանց վիճակը բավարար է։ Պարզվում է, որոշ պարեկներ ոչ թե վկայականի մեջ դրած թաքուն փող են վերցնում, այլ կաշառքն ընդունում են նոր ձևերով։ Գագիկ Շամշյանը առավոտին արտարոց դեպքի մասին է պատմել։ Նրա խոսքով մի պարեկ քաղաքացուն խոստացել է ակտ չգրել, եթե խանութից իր հավանած կոշիկը գնի։ Գերեզմանատան հսկիչը քանաքեր գերեզմանատանը գերեզմանատեղեր տրամադրելու գործընթացի շրջանակում տարբեր քաղաքացիներից խարդախությամբ գումարներ է հափշտակել։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ Երևանի 47-ամյա բնակիչը 2015 թվականի դեկտեմբերից 2021 թվականի մարտն ընկած ժամանակահատվածում Ավան գերեզմանատան հսկիչն է եղել։ Նա քանաքեր գերեզմանատանը, որտեղ տվյալ ժամանակահատվածում գերեզմանատեղի հատկացումը կատարվել է անվճար, մի շարք քաղաքացիների հարազատների հուղարկավորության նպատակով գերեզմանատեղեր հատկացնելու գումարներ է պահանջել։ Քաղաքացիներին տրամադրելով այլ անձանց անվամ գերեզմանի կեղծված քարտեր, գերեզմանատեղի հատկացման նպատակով նա հափշտակել է տարբեր չափերով գումարներ, գույքային վնաս պատճառելով ինչպես քաղաքացիներին, այնպես էլ Երևան համայնքին։ Քննությամբ տվյալներ են ձեռք բերվել նաև այն մասին, որ գումար հափշտակելու դիտավորությամբ 2020 թվականի սեպտեմբեր ամսից մինչև 2021 թվականի հունվարի 20-ն ընկած ժամանակահատվածում 47-ամյա տղամարդն անարգանքի է ենթարկել հիշյալ գերեզմանատանը գտնվող ընտանեկան 3 գերեզման։ Ձեռք բերված բավարար փաստերի հիման վրա 47-ամյա տղամարդուն մեղադրանք է ներկայացվել։ Բնապահպանական ոլորտի հանցագործությունները կանխելուն, խափանելուն և բացահայտելուն ուղղված միջոցառումները պարբերական են։ Հերթական արդյունքն արձանագրել են Պարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի ոստիկանները։ Նրանք ստուգել են վառելափայտով բարձված 3 մեքենա, վարորդների հայտնածով փայտանյութը ձեռք են բերել Իջևան անտարտնտեսությունից և ներկայացրել են ժամկետնած փաստաթղթեր։ Մեքենաները տեղափոխվել են ոստիկանության Սևանի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Թմրանյութ ապօրինի պահելու, օգտագործելու և վիրացնելու վերաբերյալ ստացած օպերատիվ տեղեկությունը Մեծամորի ոստիկաններն իրացրին համագործակցելով Արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզների հետ։ Մայիսի 12-ին ժամը 14:30-ի սահմաններում Արմավիր քաղաքում ձերբակալվեց և Մեծամորի բաժին տեղափոխվեց 62-ամյա մի տղամարդ։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց սպիտակավուն հեղուկով պլաստիկ տարա, որի պիտակին գրված էր մեթադոնային լուծույթ։ Նրա մոտ կար նաև օգտագործած ներարկիչ։ Տղամարդը հայտնեց, որ հեղուկը հենց մեթադոն է։ Իրավապահ Նրանք արդեն ճշտել էին, թե ով է 62-ամյա տղամարդուն իրացրել թմրանյութը։ Ավելին, իմացել էին նաև, թե ելում է նա վաճառել մեթադոն։ Նախ ձերբակալվեցին գնորդները, Մեծամորի բնակիչ 47 և 38 տարեկան տղամարդիկ։ Նրանց մոտ նույնպես հայտնաբերվեց ներարկիչներ ու փակ սրվակ։ Ի վերջո հայտնաբերվեց, ձերբակալվեց ու բաժին տեղափոխվեց նաև իրացնողը՝ Մեծամորի բնակիչ 38-ամյա տղամարդը։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, իրացնող 38-ամյա տղամարդը կալանավորվել է։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քննչական 2-րդ բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում են տեսագրության մեջ պատկերված անձինք։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձանց ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրանց, որևէ տեղեկություն ունեն նրանց ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քննչական երկրորդ բաժին։ Ոստիկանության ստորաբաժանումները 3 օրում բացահայտել են հանցագործության 111 դեպք, հայտնաբերվել է 1 անհետ կորած 18 հետախուզվող, կամավոր ներկայացել 2 հետախուզվող, անցած 3 օրում արձանագրվել է 32 պատահար, 3 մարդ զոհվել է, 39 տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ ստացել։